մենք պատրաստել ենք սամարադրությունը խախտողների դեմքերով փուչիկներ եւ Հայաստանի Հանրապետության ամենամեծ փուչիկը, որը թե իրականում է ավելի մեծ չափերով, թե տարիքով եւ թե սամանադրությունը պահպանելու իր ունեցած պարտականություններով եւ բանով։ Խնդրում եմ հերթով այս փուչիկները ուղարկել այնտեղ, որտեղ որ կա։ Եկեք հերթով ասենք, ով է, եմ որ ասում են, չէ, հանգուցյալը շատ լավ մարդ է։ Հիմա Նիկոլ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգը տապալելով իշխանության եկած, իշխանության ժամանակ բազմաթիվ անգամներ Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ Հայաստանի Հանրապետության նախագահի վրա ոտքերը սրբած քաղաքական պաշտոնյա Նիկոլ Փաշինյանը վաղը մյուս օրը այստեղ բոլորը քրեական գործերով անցնելու ենթակա մարդիկ են։ Որոշ մարդիկ անգամ կարող են ժողովուրդ կգաք, մեկը կգաք, այստեղ այդ բանը պայթացնեք այս փուչիկները, ում մոտ այդ փուչիկ պայթացնելիքը, հա, կոմոտա։ Օկեյ, այստեղ մարդիկ են, որոնք վաղը մյուս օրը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով կոնկրետ պատասխանատվություն են կրելու։ Նիկոլ Փաշինյան, ծտրում եմ։ Օ, շատ են գերել քրավ։ Վայ Գրիգորյան, ուրեմն այս մարդը Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի ինքնահռչակ նախագահ։ Չի բացառվում, որ կլինի նաև Վրաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի նախագահ, անգամ Բուկիկյոյին կհանի եւ կլինի Վենետիկի հանձնաժողովի նախագահ։ Վայ Գրիգորյանը ուզուրպացնելու փորձ է անում դատական իշխանությունը։ Կներեք։ Ո, Արադ Միրզոյան, Արադ Միրզոյանը եւս իդեպ մենք այս վերջերս անցի ֆեյք ԵՄ-ը մի հետաքրքիր վերլուծություն էր արել, բարձվում է այս տղայի ֆինանսական միջոցները մեկ տարվա ընթացքում 1000 թե 2000 թե 3000 % ավելացել են։ Արադ Միրզոյան, որը եւս խախտել է բազմաթիվ սահմանադրական կետեր, բացի այդ նաեւ հայտնի է իր ոչ նորմատիվային սովորությունների, ոչ ստաբ վիճակներում լինելու սիրահար է, եւ Արադ Միրզոյանը եւս Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը խախտողների ցանկում է։ Օ, Արտակ Դավթյան, իդեպ, այս մարտը մարտի 1-ով 2-3 անգամ, չգիտեմ, երկկենցաղ ասելը շատ դժվար է այս մարտու պարագայում, 2-3 անգամ տրամագծորեն տարբեր բաներ ասող գործիչ է եղել, որը քաղաքական հետապնդումների ինստիտուտի ներկայիս պատասխանատուն է, եւ որը եւս իշխանապողությունից հետո միանշանակ տարբեր քրեական գործերով անցնելու է։ Արտակ Դավթյան, օ, տեսեք, դիվալ պայթում է, այսինքն ձեր մարդը պաշտոնի մնալու բանույնը մանա, էլի, եւ Հայաստանի Հանրապետության ամենամեծ փուչիկը Արմեն Սարգսյան, սա պայթացնելուց չգիտեմ ու ինչ վնաս կլինի, որտեղ իրականում ինքը շատ մեծ է, եւ կարող անգամ չպայթի էլ, ոնց որ իրականում պաշտոնին մնալու, պաշտոնին այդ շարունակելու բանով է արվում, բայց այս մարդը ժողովուրդ մեր երկրում սահմանադրության, սահմանադրականության թիվ 1 վտանգն է, թիվ 1 սպառնալիքն է, որը կարծում եմ այս իշխանությունների շատ սիրելի է, շատ նորմալ է, որտեղ անում է այն ինչ որ ինքը անում է, բայց ունի այնպիսի ամբիցիաներ, որոնք ավելի հեռուն են գնում։ Արմեն Սարգսյան, պարոն Սարգսյան, սա ձեր փուչիկն է, որը հուսով եմ, օ, այսքան մեծ։